Շահակացունդին Վարսանյան, Արսուկ Մինասյան ամուսին։ Շիրելի այժնակիցներ շուտով լրանալու է 5-րդ տարին, երբ Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական համախոները իշխանության են։ 5 տարին Հայաստանի Հանրապետության բոլոր ժամանակներուն կառավարած նախագաների աշնาวազան կեսն է, բայց այս 5 տարիներին Հայաստանի Հանրապետությունն հայ ժողովուրդը վերջին 100 տարվա հաշվարկով ամենախոշոր գորուսները վնասներն են կրել։ Եվ մի իշխանություն որը եկավ քարոզելու ժողովրդավարական արժեքներ, որը եկավ իշխանության օգտագործելով օբյեկտիվորեն, այո, արդարավուր շատ բարքեր, դրան ավելացնելով բազմաթիվ նաև սուտ եւ կեղծիկ բառնակող դրվագներ, եկավ իբրև թե վերացնելու այդ ամենը Ու հետևանքը մենք տեսանք, թե ինչի է հանգեցնում։ Աղավաղված եւ այլանդակված են հանրային իշխանության գրեթե բոլոր օղակները։ Առաջին հերթին քաղաքացիական հասարակությունը։ Ո՞ր է քաղաքացիական հասարակությունը։ Դուք եկել եք իշխանության այդ հենքի վրա։ Ո՞ր են ի՞ն այդ քաղաքացիական հասարակության նշույլները։ Ոչինչացված են չկան։ Ինչու՞, որովհետև դերին մամուլի կառավարման սկզբունքով պետական կառավարումը বেরում է նաև այսպիսի հասարակության ողակի ոչնչացմանը։ Դուք եկաք իշխանության խոսքի եւ մամուլի ազատությունը խարոզելով։ Ձեր իշխանության ժամանակ փակվում են լրատվամիջոցներ, հետապնդվում են լրագրողներ։ Ոչ ավել, ոչ պակաս։ Երեք այստեղ կառավարության ղեկավարը հայտարարում է պաշտոնատար անձանց կողմից դատական հայցերով ողել ողջ համակարգը։ Ավելին այն դատական համակարգը, որը ծավտվել է ձեր կողմից, վերացել է կարՏարադատությունը, ընտրովի եւ գրպանային արդարադատության, ինչի մեջ մեղադրում էինք նախկինում եւ շատ հաճախ արդարացի Բայց ի՞նչ մարդ դուք բազմապատիկ անգամ վերացել եք դա ծեր իշխանության ցանկությունները բավարարող շղարշ ապահովող իրական գործիքի։ Գործիք, որը անվարան կերպով դուք գործադրում եք նաև իրավապահ՝ միューズ համակարգի նկատմամբ։ Դատախազության քնչական մարմինների Առերկրյուի հանցագործությունների մեջ մեղադրվող անձին կարգում է գլխավոր դատախազ։ Խնչական մարմինը վերացնում է գործադիր իշխանության ղեկավարի կծորտի։ Գլխավոր դատախազը զեկույցներ է տալիս գործադիր իշխանության ղեկավարին։ Քաղաքական հետապնդումները կիրականացնում ձեր ինդիմախոսների նկատմամբ։ Չեք վարանում որևէ անգամ միջազգային Պարտավորության նاس միջազգային պարտավորությունների շրջանակներում, որเปզի դինեք թափանցիկ, պատասխանատու, որ մի ձեր կադրային քաղաքականության մեջ է 100 պատշաճի բացատրություն տրվել, այս կամ այն պաշտոնատար, հանրային պաշտոն զբաղեցնող անձի փոխելու, գործից ազատելու մասին։ Ես չեմ ասում, որ նախկինում ամենից իդեալական էր։ Ոչ ամենևին։ Բայց դուք եկել եք իշխանության, որ այդ բացերը վերացնեիք։ Ոչ թե դեզ առաջնորդող ապելությունը, քաղաքական վրեժխնդրությունը, թշնամանքը ավելի խորացնեիք։ Պարոն Արշակյանը շատ հետաքրքիր զեկոյթներ է տալիս։ Ատելությամբ չառաջնորդվել, բայց դուքանում եք ուղի հակառակը։ Դուք, դուք առաջնորդում եք հետեց սկզբունքով, ճարության սկզբունքով։ Եվ այդ ճարությունն է, որ այսօր հանգեցրել է ազգի պառակտմանը։ Այս ճարությունն է որ ելել է մեր պարտություններին։ Դուք խոսում եք Հանրային ինստիտուտների մասին։ Ո՞ր է հանրային խորհուրդը։ Ո՞չինչ ասել եք դա։ Այն խորհուրդը, որ պետք է հենց այս համերաշխությամ քարոզ արաշտաներ, ազգի եւ պետության արխիվ ծառացած բազմաթիվ խնդիրներ պետք է araştբերեն։ Ո՞չինչ ասել եք։ Չկա։ Գոյություն չունի այլևս։ Մեկ այլ կարևոր հանգամանքի վրա։ Խոսում եք այսպես կոչված parlamentական վերահսկողության ընդդիմության կողմից արցունավետ համակարգ ճիրականացնելու մասին։ Հոկտեմբերից գրավոր հարցադրում ուղարկվել է կառավարությանը, առ այսօր չկա որևէ պատասխան։ Բազմիցս դրա մասին ասվել։ Երեք պատգամավորներով գրություն են կուղարկել Կառավարությունը իրեն դրել է ամենակարողի տեղը։ Հաշվետու չլինելու բարգագից է դրսևորել։ Եվ դուք լրում եք։ Անդիմությունը պահանջում է արտահերթ նիստեր, հանձնաժողովներ այդ ու այդու նաև Արտակին հարաբերությունների պաշտպանության և ամտանգության առհամարում եք չեք գումարում այդ նիստերը։ Դուք եք խոսում վերահսկողության Հավասարակշռության ինդեմության դերի մասին։ Այո, parlamentական կառավարման համակարգում պետք է անցնի այդ հավասարակշռությունը իշխանություն ինդեմություն հարաբերություններում։ Ոչ թե քաղաքական մեծամասնության եւ իր կողմից ձևավորված կառավարության միջև։ Ի՞նչ կարող է դա լինել։ Եսա parlamentarizmi միջազգային փորձի ամենալավագույն օրինակները կան։ Դուք ի՞նչ եք անում։ Դուք վելցնու եք ցանկացած քննադատական խոսք, վերցնում եւ վերադարձնում եք սպառնալիքների տեսքով։ Այո, ընտրությունների գնացեք, եթե դուք չեք խապել ձեր 680.000 ընտրողներին, որոնց ասում ե익, մենք գալիս ենք Արցախի ինքնորոշման իրավունքը առաջ տանելու, հա՛, ժողովրդի անվտանգությունը երաշխավորելու համար։ Անում եք ուղի հակառակ քաղաքականությունը։ Բա դուք լեգիտիմ եք։ Իմացես լեգիտիմ է համարում երբ որ հայտարարել եք մի բան իրականացում եք ուղիղ հակառակը այսպես իրավիճակում հնարավոր չէ որ հայաստանը ունենա զարգացում որովհետեւ եթե իշխանության գլուխ կանգնած ուժը ինքը հրաժարվում է ինք ծախսերից խողարկում է դրան կամ անտարբեր մանիպուլյատիվ հայտարարություններով երբ որ իշխանության գտնվող ուժը խափում է սատում է, կեղծում է իրականությունը, փորձում է խողարկել թշնամու առաջ գլուխ խոնարումը, թե իբր խաղաղության օրակարքի առաջ տանում այդպիսի իշխանությունը տանելու է երկինն ու պետականությունը կործանման։ սթափվեք։ եկել է ժամանակը, որเปզի այդ նույն կարկախོས་ որ ասում եք չարաշնորթենք ապետության, մի არաշնորթեք այդ ապետության։ Փորձեք այդ ատելությունը դուրս շպրտել ձեր միջից, չարությունը հանել ձեր միջից։ Փորձեք այն, ինչ որ ձեզ մղել է իշխանության գալու, եւ այսօր այդ աթորների վրա նստած եք բոլոր մակարդակներում իշխանություների։ Փորձեք այդ աթորներից բխող լիազորությունները իրականացնել, համերաշխություն քարոզելու, անվտանգություն առաջտանելու, քաղաքական հետապնդումները դադարեցնելու։ Սպյուռքին Հայաստան ներգրավելու ոչ թե Զարեսիրանյանի նման հայտարարություններով եւս մեկ անգամ պարակտու մցնելու այս ամենը ձեր, ձեր ձերկում է մեզնից պահանջվում է որเปզի մենք լինենք քննադատող ձեր բացերը ներկայացնող հայաստանի անվտանգության սպառնալիքները բարձրաձայնող բայց մեզ դուք չեք կարող մեղադրել դավաճանության մեջ Այդ բոլոր արտահայտությունները, որոնք դուք անում եք, դա գալիս է Ձեր ներքին վախերից։ Որովհետև ինքներդ եք վախենում ու ինքներդ եք շատ հաճախ գիտակցում, որ Ձեր առանցին անձանց, պաշտոնյաների, նաև բարդգամավորների вороժ մասի արևելույթ պետական դավաճանության վարկագիցն է, որ Ձեզ վախ է ներշնչում։ Որպեսզի մենք կարողանանք ի վերջո պետության մեջ Հայաստանում թե Արցախում կարողանանք դառնալ բռնցք ճշմամիներին համարժեք հարված հասցնել։ Կարողանանք մեր ազգային նպատակները առաջ մղել։ Պետք է վեր կանգնենք շատ հաճախ փոքր նեղ անznական փոքր մարդկային վրեժխնդրության զգացողությունից։ Դուք դա պետք է անեք։ Դուք իշխանություն եք։ Դուք Ձեր warkagetzով դա պետք է ցույց տաք։ Ոչ թե հակառակն անեք։ Ինչքան հնարավոր է, թույլն ու ապելությունը դնեք Ձեր գործողությունների հիմքում։ Բարմեն ասեմ, մեն Ձեր որևէ մեկը չի կարող ոչ Հայաստանում, ոչ որևէ այլտեղ դավաճանության մեջ մեղադրել եւ ուզում եմ Ձեզ հիշեցնել, որ Դուք եք հ հրաπαրակում, հրաπαրակում, բեմադրում մարդկանց սպանություններ։ Իջ չէ ուզում եմ ասեմ, ով է ապելություն քարոզում։ Եվ դուք եք որ փողոցում դավաճան եկանបានում մի ամբողջ քաղաքական ուժի եւ դուք եք որ սեռական հայհոյանքներով եք առաջնորդում ձեզ չընտրողների նկատմամբ եւ դա ատելության խարոզ է ես ուզում եմ ողակի որ դուք իմանաք էլի ԱՄԾ-ի ուրեմն հաշվի չանձնավորի հանրահամբի նախագահային հրավիրում եմ, եմ կենտրոնական ամբիոնի մոտ ներկայացնելու քվյարկության արցունքները պարոն Չարչյանի մասով ԱՄԾ-ի պան բաբան Շնորհակալ